ժամադադարի հյուրն եմ, արձակագիր դրամատուրգ, Հայաստանի Հանրապետության պետական մրցանակի դափնեկիր Գուրգեն Խանջյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Երկրում հասարակական քաղաքական իրավիճակը փոխվել։ Արդեն 4.5 ամիս է ունենք նոր կառավարություն, նոր վարչապետ։ Մեր կյանքը կարծես նոր էջից է գրվում։ Դուք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի և ժամանակի մեծ գրող, սպիտակ թղթի առաջ, ինչպես կշարադրեիք ձեր տպավորությունները, ձեր զգացածը։ Երկակի, բայց ավելի շատ սա անհրաժեշտ իրադարձություններ և թվում է ուշանում էր և արդեն ամեն ինչ ճախճացած էր գնում և հանկարծ անսպասելիորեն տեղի ունեցավ, այն ժամանակ, երբ որ ամենից քիչ էինք հավատում դրան։ Եվ շատ կարևոր է ինձ համար որպես գրողի, որ այնպիսի հասկացությունները, ինչպիսիք էին ազնվություն, արդարություն, անդուրժողականություն, սրանք արդեն մարդկանց մոտ ծիծաղ էին առաջացում, սկսել էին վարկաբեկվել լրիվ, հանկարծ եկան մարդիկ և ոնց որ թե ռեանիմացնում են այդ հասկացությունը։ Այս ամեն ինչը ուրախալի է։ Մթնոլորտը մաքրվում է, մթնոլորտի մեջ ջահելական եռանդ է մտնում, դա էլ շատ անհրաժեշտ էր մեզ։ Բայց նաև իհարկե կան դժվարություններ, կան սխալներ, կարելի ասել, արդեն երևում են, որ չի կարելի ծայրահեղացնել այդ ամբողջը։ Չի կարելի մարդկանց բաժանել հիմա էլ ջահելների և ավակների, ասենք թե Սևերի սպիտակների, երևելի ինչ-որ ուրիշ գույներ կան։ Հասկանում ես, այս հռետորաբանությունը լավա ընդդիմադիրի համար, ընդդիմադիր կուսակցության կամ ընդդիմադիր խմբերի համար, բայց երբ որ արդեն այդ ընդդիմադիրը դառնում է երկրի տեր, ընդամենը 2-3 միլիոն ժողովուրդ են։ Այդ անընդհատ եթե տրոհենք, գունավորենք, տարբեր գույներով, բաներով ներկենք, ի՞նչ է ստացվելու։ Ես սա չեմ ասում, իշահեն մարդկանց, ովքեր ասենք գողացել են, կաշարք են կերել, չէ, այդ բոլորը պետք է բացահայտվի, դատվի, բայց օրենքի սահմաններում առանց այդ հռետորաբարության վախեցնող, սարսափեցնող, պետք չէ այդ ամեն ինչը, նորմալ, հանգիստ, ով մեղավորաթող պաստահավաք ինչ-որ կազմաբաներ կան, քննիչներ կան, ինչ կան, նորմալ ներկայացվի, ում պետք է դատել, բայց այդ բոլորը պետք է անել մեղմ, որտեղ առանձնապես մեծ ու ուրախալի մի բան չի, էլի, մեր մեջ անընդհատ կաշառակերներ փնտրել, քտնել, գողեր փնտրել, քտնել, ի վերջո, ով մեղավոր չի, թող առաջինը քարքցի, բայց կարծում եմ, որ այդ քարքցողները այնքան էլ շատ չեն լինի այս երկրում, որովհետև հեչ որ չէ, ընտրակաշարք մասսայաբար վերցրել են, ուրեմն նույնիսկ հասարակ քաղաքացիների մեջ լիքը մեղավորներ կան։ Դրա համար այս հռետորաբանությունը մարդկանց վախեցնում է, էլի, ամեն մեկը իր մեղքերն է սկսում փնտրել, սկսում է վանել իրենից այս ամեն ինչը, ինձ թվում է եկել է համախմբելու ժամանակը, արեցինք այդ բոլորը, մտանք օդը, մաքրվում է կամաց-կամաց։ Կադրերն են որոշում, սա հին և ապացուցված արտահայտություն է, այսօր կադրերը արդյոք բավարարում են, արդյոք ճիշտ կադրային ընտրություն է, թեկուզ և անցումային կառավարության ժամանակահատվածում։ Բայց այդ անցումի ընթացքում կարելի է այնքան բան ունենց փչացնել, որ հետո տարիներ պետք լինեն վերականգնելու, ինձ թվում է հիմա չպետք է գնալ Սևերի, Սպիտակների և այլն։ Եթե հարկավոր կադրը, եթե արժեքավոր կադրը ուրիշ գույնի է, ի՞նչ անենք, բոլորս էլ հայ ենք, թող գա աշխատի, եթե օգուտա տալու իր երկրին, իր հայրենիքին, չընգնենք հիմա էլ այս մի ծայրահեղության մեջ, էլի։
Այս բաներն են, որ մի քիչ տագնապ են հարուցում, ուղղակի հույս կա, որ ինչպես դու ասացիր, սա ժամանակավոր է եւ խորհրդարանական ընտրություններից հետո արտահերթ ինչ որ բաներ կփոխվեն արդեն մեր այս բաներից, այս մտածումներից ելնելով։ Բայց ստեղ նաև մի ուրիշ վտանգ կա, որ ժողովրդը իր վստահության քվեն տվել է, ճիշտ է, վստահել է, բայց այս ժողովրդի համբերությունն էլ անսպարճ է։ Տասնամյակներ են անցնում, գալիս են իշխանություններ, մեկն ասում է անցումային է սպասի, մեկն ասում է են փլվել է, ենք սարկում սպասի, դե ինչքան կարող է սպասի այս ժողովրդը։ Վերջը մարդուն մի կյանք է տրվում, այդ մարդը ուզում է ապրի, չեմ ասում շքեղ, շատ շքեղ, բայց գոնե նորմալ կյանքով պիտի ապրի վերջապես, թե չէ։ Դրա համար եթե սա երկար ձգվի, մինչև խորհրդարանական ընտրությունները, որոնք ինչքան ես հասկանում եմ, մյուս կարնան են, կարնան են լինելու, և իրավիճակը սենց մնա, արդեն ժողովրդի վստահությունը կամաց-կամաց կարող են կորցնել։ Սիրո և հանդուրժողականության հեղափոխություն, համերաշխության կառավարություն, համաձայնության կառավարություն, այդպիսի կարգախոսներ էին հնչեցում ապրել ամսին, բայց այսօր տեսնում ենք հասարակության մեջ որոշակի պառակտում, որոշակի ատելություն, հատկապես սոցցանցերում, սև ու սպիտակի բաժանում, սա արդյոք չի մտահոգում, մենք չէ որ միշտ միասնական ենք հաղթել, և ապրիլին էլ միասնական էինք ու հաղթեցինք, կարողացանք տապալել նախկին ռեժիմը։ Ցավալի ասել, բայց ոնց որ թե չի ստացվում այդ միասնականությունը, չի ստացվում, որովհետև ինչ որ հին վիրավորանքներ կան, հարաբերությունների ինչ որ չլուծված հանգույցներ կան, ասկում ես, ռեմանշիզմն էլ մյուս կողմից է իհարկե, նրանք էլ հանգիստ չեն թողնում այդ սոցցանցերը, նրանք էլ մի կողմից են այդ ամեն ինչը ուրճացնում, բայց այս ամենին ավելի հավասարակշիռ հանգիստ վերաբերմունք է պետք։ Եթե անընդհատ տանենք սրելու ճանապարով, վերջը բախումների կարող է բերի, մի բան, որ մեզ բացարձակ վտանգավոր է մեզ համար այս իրավիճակում գտնվողներիս։ Շատերը անկախությունը պատկերացնում են որպես մի բացարձակ բան, ոնց որ թե լուսնի վրա ես ապրում, ոչ ոքից կախված չես, բայց դեն չորս կողմից էլ կախված ես բոլորից, ինչքան էլ անկախ լինես։ Դրա համար մի քիչ ես հարևաններին էլ պետք նայես, մեծ տերություններին էլ պետք նայես, քո ներսը, դուրսը, դեսիմ, շատ բարդ խնդիրներ են, շատ բարդ խնդիրներ են, որ ջահելները կարող են սայթակել։ Ամենաքննարկվող թեման այսօր Երևանի քաղաքապետի ավականու ընտրություններն են։ Երևանում շրջելուց մեծադիր պաստառներով Հայկ Մարությանի նկարներն են։ Ինձ ակամայից հիշեցնում է ժամանակ առաջ այդպիսի պաստառներով Տարոն Մարգարյանի նկարները։ Տարոն Մարգարյանն այն ժամանակ էր իշխանության ներկայացուցիչը, այսօր Հայկ Մարությանն է իշխանության ներկայացուցիչը։ Արդյոք մենք նույնը չենք կրկնում, արդյոք որևէ բան փոխվել է այդ առումով։ Հա, փոխվել է, շատ ակտիվ ընտրապայքար է գնում, հավասար ընտրապայքար է գնում, իսկ թե ով ինչ լոզունգներով, ով ինչ պաստառներով, դա էլ իրանց ճաշակի խնդիրն է արդեն։ Երևի չունենք առայժմ այդ ճաշակը և այդ չափը, որովհետև չափի զգացումը մի քիչ կորցրած է, տեղ էլ հռետորաբանությունը շատ չոր է երբեմն, երբեմն էլի սևի սպիտակի է այդ խնդիրն առաջ գալիս։ Եվ շատ դժվար է լինելու կողմնորոշվելը երևանցու համար, շատ դժվար է լինելու, որտև ասենք Հայկ Մարությանին ես որպես դերասան հատկապես կարգին նոստալժին և ուրիշ մի քանի բաներ սիրում եմ, ինքը մարդկային հարաբերությունները հասկացող, հումորով վերաբերվող բան, պլյուսներ շատ ունի, բայց իրեն որպես քաղաքի ղեկավար պատկերացնելու համար ես դեռ չեմ լսել իր ծանրակշիռ խոսքը, կամ բանավեճի մեջ, կամ գուցե ինքը ունի այդ պոտենցիալը, բայց պիտի ներկայացնի, պիտի տեսնել դա, էլի, առայժմ չի տեսնում, այդ մենակ միկրոֆոնով մանգալ և գոռալ համար մեկ բան, պոպուլիստական բաները շատ են, ոչ միայն իր մեջ, այլ ամբողջի մեջ, չ
Չգիտես ինչի, եթե այս աղբի հարցը չլներ, ինչ էին խոսելու, չես հասկանա։ Բոլորը սկսում են աղբից, ավարտում են աղբով։ Լավ, աղբը կհավաքեք, հետո։ Հա, հետո վերելակները իհարկե ման։ Պոպուլիստական բաներ են էլի։ Իսկական ցավող մեկին պիտի տեսնես, որ հավատաս։ Նաև պոտենցիալ ունեցող մեջքի հետևը ինչու։ Դուք նշեցիք հավասար ընտրապայքարը, բայց արդյոք յուրօրինակ ճնշում չէ երկրի ղեկավարի վարչապետի մասնակցությունը Հայկ Մարությանի ընտրարշավներին, ավելի շատ ինքն է ելույթ ունենում, կարծես իր դիրքը չարաշահելով, այս դեպքում դիտի, որ ժողովուրդը իրեն համակրում և սիրում է, պարտադրելով մի տեսակ, ճնշում գործադրելով ամեն կերպ Հայկ Մարությանին ընտրեն քաղաքապետ։ Դե չէ, պարտադրել չի կարող, ինչ պարտադրության խնդիր է։ Հա, մի քիչ գուցե, որ ինքն է այդ բանը գովազդում, դա ինչ-որ տեղ կարող է համարվել ադմինիստրատիվ ռեսուրսի չարաշահում։ Բայց քանի որ հեղափոխական, դեռևս հեղափոխական ընթացքի մեջ ենք, ինձ համար դա առանձնապես այտենց արտարուց չի երևում։ Մեզ մյուս տեխնացուներն արդեն դժգոհություն ունեն այդ իրավիճակից, որ ասում են երկրի ղեկավարը յուրօրինակ ճնշում է գործադրում, պարտադրում է, մյուսներին անվանելով կոռուպցիոներ, սև ուժեր, միակ սպիտակ հեղափոխական ուժը Հայկ Մարությանն է։ Նաև այդ արդեն այդ հակասությունը կա։ Դե հիմա ժողովուրդը թող կողմնորոշվի, չգիտեմ, թող ինքը կողմնորոշվի Երևանցին։ Ամենց արդեն են միամիտը հոչեն էլի, 30 տարիա սրա մեջ են, սկսված 88-ը թվից միտինգների մեջ են, 100 անգամ խափվել են, 100 անգամ եսիմ ինչ են արել, վերջապես թող կողմնորոշվեն, թող իրենք պարզեն, ովա սպիտակ, ովա սև, ովա կարմիր, թող գնան ճիշտ ընտրություն կատարեն, եթե տեսնում են այդպիսի թեկնածու։ Ընտրությունը Երևանցուն է և իր ինքն է իր քվեի տերը, հուսանք ամեն ինչ լավ կլինի։ Մի բան լավա, որ ինք իր քվեի տերն է, գոնե դրանում ինքը համոզված է, դե թող ես անգամ գնա ու իսկապես ինքը իր ճաշակով, իր իմացությամբ, ինքը իր, ասում են չէ, ժողովուրդը միշտ ճշմարտացի է, թող իր ճշմարտացիությունը հիմա ցույց տա։ Մեկ ամսից ավելի է, որ հասարակությունը և մամուլը անընդհատ քննարկում է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի ձերբակալության և ազատ արձակվելու խնդիրը։ Մարտի 1-ը, ինչ խոսք, բոլորս էլ համոզված ենք, պետք է բացահայտվի, մեղավորները դատապարտվեն, քան որ ականհայտ եղել է 10 զոհ, արյունը թափվել, այդ արյունը պետք է իր պատասխանը ստանա։ Բայց այս անցումային շրջանում, այդքան շուտ ու արագ, արդյոք շուտ չէր մարտի 1-ի բացահայտումը։ Շատ շուտ էր, ինձ թվում է բազմաթիվ այլ գործեր կային, ուրիշ ընթաց կար, որ պիտի արվեր և հետո արդեն դա, նույնիսկ խորհրդարանական ընտրություններից հետո գուցե։ Որտև հիմա այս անցումային շրջանում անմիջապես դեմ առնել այդ խնդրին, որը մեծ հենց այսբերգի նման, դեմներս կանգնեց հիմա, ոնց որ ուրիշ ամեն ինչ թողած, պիտի ընկնենք դրա հետևից, և դա էլ լուծում է պահանջում, ինչպես դու ես ասում, և հաստատ պատրաստված չգնացին դրան։ Չէ, ինչ-որ կիսատ պրատ բաներ կային, եթե մարդկանց կալանքի ես վերցնում, հետո իրանք այդ կալանքից դուրս են գալի, ուրեմն լավ չես նախապատրաստել։ Եթե կալանում ես, դի փաստեր ունենաս, չէ, ծանրակշիր։ Եթե առայժմ չունես այդ փաստերը, մի արա այդ բանը, որտև դա ցույց է տալիս քո թուլությունը։ Եվ դրանով նաև ապահովեց Ռոբերտ Քոչարյանի վերադարձը քաղաքականություն, ինչպես ինքը հայտարարեց։ Փաստորեն դառնում է մի հատ, ինչպես նշեցիք, այսբերգ այս օրերին, այս իշխանության մեջ են մտնում, նաև այստեղ բանի խնդիրը, ասենք, այս կողքից անընդհատ ասում են, ըհը, չկարողացակ, չկարողացակ, սրանք էլ ոնց որ ընդգնում են ժողովրդական լեզվով ասած ինադի, իսկ ինադը ես գործում, հեչ լավ խորհրդատու և ուղեկից չի, ստեղ պետք են ծանրակշիր փաստեր, ստեղ պետք են մարդիկ, ովքեր կրակել են, գուցե ըտեղից պետք է սկսվի, որովհետև միշտ ստեղից
վկայաբերում են այդ հանգամանքը, չէ՞, ասում են դուք հլը մի հատ կրակողներին ինքդ եք, կարող է երրորդ, չորրորդ ուժը։ Պետք է ունենաս ծանրակշիռ անցանշաններ են ասում, ինչ են ասում, անցափաստարկներ են ասում, ես… Եվ դրան հաջորդեց ԱԱՑ-ի ղեկավարի և ՀԿՑ-ի պետի զրույցը, որ գաղտնարսվել էր և բացահայտվեց, ինչը նաև… Այդտո որ արեց, դա մեթոդաբար վարկաբեկման ճանապարհն են բռնել, որտեղ ցույց տալ, որ սովորաբար ԱԱՑ-ն է գաղտնալսում բոլորին, և հանկարծ պարզվում է, որ ԱԱՑ-ին են գաղտնալսում, դա իսկ ինչ-որ տեղ հումորի ծիծաղի բան առաջացնում էլի դա։ Եվ հետո այդ խոսակցությունը, մարդկանց նայում ես, կարծես թե ծանրակշիռ տեսք ունեն, ծանրակշիռ խոսում են, ծանրակշիռ կազմակերպություններ են ներկայացնում, և հանկարծ լսում ես իրանց խոսակցությունը, այդ ընկերական, այդ սրան փակենք, նրան չփակենք, սա… Նիվ ենթադրություն կար ռուսական կողմն է ձայնագրել և հրապարակել, կար ենթադրություն, որ Քոչարյանն է արտահ… Գիտես, երբեմն ռուսական կողմը ոնց որ բանը լինի, էլի, քավության նոխազ են ասում, թե թքաման են ասում, ինչ լնում է, ասում են ռուսներն են, այդ հիմա ամբողջ աշխարհով է մոդայի, այս ռուսաֆոբիան տարածվել է ամբողջ աշխարհով։ Բայց կարծես ռուսական կողմին դուր չեկավ Ռոբերտ Քոչարյանի կալանավորելը և ազատ արձակել, այսինքն մարտի 1-ի դեպքերի… Սկզբից ինձ թվաց, որ դուր չեկավ, որտև Ռոբերտ Քոչարյանին ծնունդը շնորհավորել են, էլ ոչ հոբելյանական են, էլ ինքը արդեն ոչ պաշտոն ունի, ոչ բան, դա բացահայտ ակնարկ էր, ուղերձ էր, բայց հետո, երբ որ հանդիպեցին Պուտինն ու Նիկոլ Փաշինյանը, ես չգիտեմ ինչ խոսակցություն եղավ իրա մեջ, Փաշինյանը ասելով ամեն ինչ հարթվել է, ամեն ինչ նորմալ է, գուցե նորմալ է, գուցե այլևս չեն պաշտպանում Քոչարյանին, ես չգիտեմ ինչ են խոսացել, դա չի ասում, միայն ենքանով, որքանով ասեց, որ ամեն ինչ նորմալ է մեր և ռուսների մեջ, բոլոր անհարթությունները հարթված են և այլն և այլն։ Բայց դե ամբողջ խորությամբ չես իմանա, էլի։ Բայց մի տեսակ տագնապ կա միշտ այդ ռուսական կողմի, միշտ զգուշենք, և այսօր էլ ճիշտ է, Փաշինյանը հայտարում է ամեն ինչ կարգինը, բայց կարծես հասարակության մեջ այդքան էլ համոզվածություն չկա, որ ամեն ինչ կարգին է։ Չկա այդ համոզվածությունը, իմ մեջ էլ չկա այդ համոզվածությունը։ Պետք է միշտ դիվանագետ և ճկուն քաղաքականություն վարել ռուսների հետ։ Մեծ համարձակություն ցուցաբերել այդ դիվանագիտության մեջ, առանց ճկունության ցույց տալ, որ մենք կարող ենք նաև ռուսների հետ սենց խոսել կամ անենց խոսել կամ սրանելա հետ։ Ես չեմ ուզում, որ մենք դառնանք ռուսների կերին, բայց կա չափ, կա մի չափ, որից հետո սկսում են խոսել արդեն կրակոցները սահմանի վրա և այլ սենց բաներ։ Մենք դրա փորձերը ունենք 90-ականներից սկսած, 80-ականների վերջից, մեզ համար նոր Ամերիկա չհայտնաբերենք, նորից չկանգնենք ինչ-որ խնդիրների առաջ, ծանր խնդիրների առաջ, որտև սենց թե նենց ծեծված բան եմ ասում, բայց մեր աշխարհագրական դիրքը անպայման մեզ կցում է ինչ-ինչ բաների մեջ էլի, կախվածությունների և անազատությունների մեջ։ Հիմա պիտի ընտրես, կամ պիտի որպես լրիվ անկախ, ըմբոստ քաղաքացի հավաքվես ամբողջ ազգով և գնաս ինքնասպանություն գործես, կամ էլ ճկուն քաղաքականություն վարես և սպասես, որտև երբեմն իսկապես թշնամու դիակը կարող են կողքովը տանցկացնել, սպասես, չգիտես Թուրքիայի մինչեր կկատարվեն, չգիտես Ադրբեջանը մինչեր կկատարվեն, Վրաստանն էլ, որ այդքան, ուցե լավ բան չեմ ասում, բայց որ այդքան մոտիկություն է մեզ ցույց տալի բան, բայց նա էլ ունի իր շահերը մեր նկատմամբ, ինչ-որ ինչ-ինչ խնդիրներ ունի մեր հետ պարզելու, ուցե ոչ հիմա,
Բայց եթե դու ունկնես անպայման նրանք էլ իրենց Դուք որպես գրող ձերմատը մշտապես պահել եք ժամանակի զարգերակին։ Եթե 100 տարի հետո ընթերցեն Գուրգեն Խանջյանի պատմվածքները, վիպակները, վեպերը կամ դիտենք պիեսները, անպայման մենք նշելու ենք, որ այդ ստեղծագործությունները գրվել են 20-րդ դարավերջին եւ 21-րդ դարը սկզբին։ Դուք այդպես կարողանում եք ներկայացնել ժամանակը իր խութ ու խորշերով, իր լավ ու վատ կողմերով, կարծես մի տեսակ ձեր գրականությունը հայելի է մեր օրերի համար։ Այս նոր ժամանակում, ապրիլից հետո սկսած, ինչ որ բան փոխվել է ձեր գրողական հայացքում, նոր գործեր ստեղծել եք։ Տարօրինակորեն նույն բանը համարյա թե կրկնվեց, ասենք, երբ որ առաջի վեպն էի գրում հիվանդանոցը, հասել էի կեսերին, երկիրը փլվեց, սովետական երկիրը, սկսվեց նոր շրջան, այդ հաստորեն վեպը գրվեց հենց դրա վրա, այդ անցումի վրա, այդ փլուզվածքի վրա, հիմա նոր վեպ էի սկսել և այդ ամիս առաջ նորից իրավիճակ փոխվեց, բայց այս դեպքում իմ հերոսը, որը երկատված, որտեղ մեծ մասամբ իմ գործերը մարդու մասին են, թեև իհարկե իրադարձությունների մասին են, բայց իրադարձությունների մեջ հայտնված մարդու մասին են, մարդու հոգեվիճակի, ավելի շատ մարդն է ինձ հետաքրքրում այս ամեն ինչի մեջ։ Ու հիմա իմ հերոսը նորից հայտնվեց, բայց… Երկվածության անցումային շրջանում։ Ինքը նենց էլ երկատված էր, նրանց այդ երկու եսերից մեկը սատանայական բան ունի մեջը, ծաղրի բան ունի և նրա համար այս հեղափոխությունն էլ ընդամենը պխտոր ջրերում ձուկ որսալու հնարավորություննա, որտեղ նա չի հավատում հեղափոխությունին, առասարակ ոչ մի բան, բայց իրա մյուս եսը արի ու տես, որ շատ հավատում է, թե հիմա այս երկու եսերը ոնց են իրար հետ ապրում նույն անձի մեջ, այս մասին է այդ ամեն ինչը էլի։ Դուք նաև Գրեթերթի հիմնադիր խմբագիրն եք, արդեն 12 տարի է Հայաստանում տպագրվում է երիտասարդական գրական թերթ և արդեն 2-3 սերունդ անցել է այդ թերթով, նրանք առաջին անգամ տպագրվում են, մտնում են գրական կյանք, իրականություն, ինչ կասեիք նոր եկող սերնդի մասին, գրական սերնդի, որ անկախության շրջանում է ստեղծագործում, և այսօր ավելի երիտասարդները բացառապես անկախության շրջանի ծնունդ են։ Կա կապը նախկին մեր գրականության հետ, թե ինչ-որ երկպառակություն, թե տարբերություն, կա միշտ առանձնահատկությունը այդ նոր սերնդի։ Մենք էլ երբ որ նոր էինք գալիս, միշտ ուզում ես հետևում եղածը մի քիչ մերժ ես, մի քիչ տենց էպատաժային կեցվածքներ ես ընդունում, բան, սկզբում միշտ տենց է։ Բայց դա տենց հրճվանքային, առաջի հրճվանքն է արվեստի մեջ մտնելու, հետո իհարկե լրջանում ես, անցյալը սկսում ես նորից իմաստավորել, տեսնել, տեսնում ես, որ այն ինչ որ դու անում էիր որպես առաջինը, որպես լրիվ նորը, արվելա ժամանակին, եղելա ժամանակին, ուրիշ ֆորմայի մեջ, ուրիշ ռիթմի մեջ, ասեմ, ես բոլորը տեսնելու համար հետ նայելու ժամանակ է պետք, հետ նայելու հայացք է պետք, բայց նոր ժամանակները, նոր ռիթմը, այդ ժամանակը չի տալիս, դու չես զգում ինչքան է փոխված այս ռիթմը, ինչ արագություններ կան, և հետո ինտերնետը, աչքը անընդհատ էկրանին պահելը, արագ անել, արագ բան ստանալը, արձագանք ստանալը, այս արագությունը մի քիչ լավ արվեստի համար չի, ինքը փչացնում է լավ արվեստի մեջ շատ-շատ համայիչ երանգներ, արվեստը այդքան մեծ արագություն չի սիրում, էլի, ապալ-թափալություն չի սիրում, դրա համար ես
նոր հեղինակներին, այս ինչ որ քեզ ասեցի, միշտ իրանց էլ եմ ասում, էլի ուզում եմ մի քիչ զսպեմ իրանց, այդ արագությունից հետ պահեմ, որպեսզի կարողանան ավելի շատ մտածել, ավելի շատ նայել իրենց արածի վրա։ Դու երևի նկատել ես, հիմա ով ինչ անում է, մի հատ պատմված գրեց, նախ եւ առաջ ուշք ու միտք այդ պատմվածքը շուտ թարգմանի անգլերենա, ֆրանսերենա, ուղարկի ստեղ, այնտեղ, իրան հետաքրքիր է դրսի արձագանքը, դրսից գուցե փող գա, այդ էլ կա, չէ՞, դուրսը, ավելի քիչ է մտածում իր ստեղծագործության մասին, քան ստեղ ընտեղ հայտնվելու մասին։ Է, անցնում են տարիներ, պարզվում է, որ հիպստիկ բան է արվել, թեև թարգմանվել է, ասենք, թողնի մի 10 լեզվով։ Իսկ դուք տեսնում եք այն հերթափոխը, որին կարող էիք փոխանցել ձեր գիրը և կարող էր այդ գրական բեռը առնապատվորեն տանել։ Կան այդպես տղեր կաղճիկներ և պոեզիայում և արձակում, որոնց կարելի է վստահել։ Այս բոլորը, որ ասեցի, այս մարդիկ այդ մի քանի հոգին շատ չեն։ Երբեք էլ երևի շատ չեն։ Միշտ էլ քիչ են եղել։ Միշտ էլ քիչ են եղել։ Իսկական գրականությունը տենց մասշտաբային չի լինում, էլի, առանձին անուններ են մնում։ Կան, հիմա ես չեմ ուզում անուններ տամ, որտեղ անուններ ես տալի անշնորհակալ գործը, հանկարծ մեկին մոռանում ես, մյուսը նեղանում է, այդ ոլորտը բան է, նուրբ ոլորտ է, էլի, բայց որ կան հաստատ, ոնց որ դու ասիր, իրեք սերունդ, չնայած գրեթերթ ինքը 12 տարվա է, բայց իսկապես իրեքի կարելի է բաժանել, և հիմա բոլորովին նորերը կան, որ գալիս են, և տաղանդավոր մարդիկ կան։ Շնորհակալություն, հիշեցնեմ, ժամադադարի հյուրներ, արձակագիր, դրամատուրգ, Հայաստանի Հանրապետության պետական մրցանակի դափնեկիր Գուրգեն Խանջյանը։